Բարիոր, մեկ անգամ եւս հարգելի հետևորդներ, ճիշտ ասած մեկ ժամ առաջ կենտրոնի դատարանից ուղիղ եթեր ունեինք, բայց տեխնիկական պատճառներով լավ չէր լսվում։ Կարծում եմ թեման բավականին արդիական է, դրա համար որոշեցի երկրորդ անգամ ուղիղ եթեր մտնել։ Այսօր կենտրոնի դատարանում լսվում էր մեր բողոքը, իմ բողոքը, որ ուղված էր խուլիգանական դրսևորումների վերաբերյալ քրեական գործ չհարուցելուն, դատախազության և ոստիկանության որոշումները ոչ իրավաչափ ճանաչելուն և իրավունքի խախտումը վերացնելուն։ Ինչ է տեղի ունեցել։ Այսօրվա եթերը այնքանով է մեզ համար կարևոր, որ մենք պետք է հասկանանք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում բոլոր սոցիալական ցանցերում ատելության խոսքը բավականին մեծ տեղ է գտել, ընդ որում տեղ է գտել խուլիգանական արտահայտություններով, սպառնալիքներով, հայհոյանքներով, հայհոյախառն և ամենաանընդունելի հայհոյանքներով մարդկանց վիրավորելու։ Սա վիրավորանք և զրպարտություն չի կարելի միայն ընդունել և քաղհայցով բավարարվել, որովհետև երբ քրեական օրենսդիրքը ընդունվել է, բնականաբար չի եղել ֆեյսբուքյան տարածքը, հանրային տարածքը, սոցիալական ցանցերը նման ակտուալություն չեն ունեցել։ Մենք սա պետք է այստեղ փաստագրենք երկու մի քանի փաստ, որ նախ սա ակնհայտ ճնշում է իրավապաշտպանի և մասնագիտական գործունեություն իրականացնող մարդկանց նկատմամբ, և բացի դրանից որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու որևէ մեկը իրավունք չունի սեռական բնույթի կեղտոտ հայհոյանքներին չեսնել և անպատիժ մնալ։ Խոսքը գնում է նրա մասին, որ հոկտեմբերի 9-ին, երբ անդրադարձել եմ Վիտալի Բալասանյանի հայտարարություններին և ունեցել եմ հարցազրույց և բնականաբար զբաղվել եմ նաև Քոչարյանի դատական լիստով դատաքննությանը որպես տուժողի ներկայացուցիչ, տեղի են ունեցել հարցակումներ Քոչարյանա մեդ, Քոչարյանա խմբի կողմից, խմբակի կողմից, և փաստացի այսօր ապրիլի 2020 թվականի ապրիլի դրությամբ մենք ունենք մի իրողություն, երբ ոստիկանություն և դատախազությունը գտնում են, որ նման հայհոյախառն արտահայտությունները բավականին իրավաչափ են Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավապաշտպանի և կնոջ նկատմամբ։ Ես ուզում եմ մի բան փաստ արձանագրենք, որ մենք ունենք խուլիգանության 258 հոդվածը, երբ բառացի կարգան խուլիգանության դիտավորության հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելը, որն այդատվել է հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունքով։ Հիմա մենք եթե ընդունում ենք, որ միայն փողոցն է հասարակական վայր, ապա մենք հետ ենք մնում սոցիալական հարթակներից, որտև եթե փողոցում կատարվի խուլիգանություն և սեռական բնույթի հայհոյանքներ, որոնք կոպտագույնս խախտում են հասարակական կարգը և պատժելի են, ապա սոցիալական ցանցերում, եթե փողոցում դա դեպքը լինի, 10-20-30 հոգի կարող են ընդամենը այդ իրողությանը ներկա լինել և հասարակական կարգի խախտումը ավելի փոքր մասշտաբ կարող է և ծավալ կրել։ Բայց ինչ վերաբերում այսօր սոցիալական ցանցերին, որտեղ ասենք բավականին մեծ քանակի մարդիկ, դիցուկին դեպքում ես 22,000-ից ավել հետևորդներ ունեմ, ասենք այս բոլոր մարդիկ այդ ամեն ինչը տեղյակ են լինում, տեսնում են, բացի դրանից չկա տարիքային սահմանափակում, այսինքն թե մեր երեխաները, թե աղջիկները, թե տղաները, որոնք անչափահաս են, կարդում են այդ սեռական բնույթի կեղտոտ հայհոյանքները և գտնում են, որ սա նորմալ, սա այսինքն դառնում է կամաց-կամաց հարաբերությունների նորմ։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև կնոջ նկատմամբ այս վերաբերմունքը, և եթե կանանց նման հայհոյանքները դատախազություն և ոստիկանությունը գտնում է ընդունելի, որտեղ երևի թե իրենց տան հարաբերման ձևերն են դրանք, ապա մեզ համար սա անընդունելի է, որտեղ նման հայհոյանքներով և զրպարտություններով փաստացի ճնշում է գործադրվում, իսկ կնոջ նկատմամբ սա առավել անընդունելի է նամանամատ մեր հասարակարգում, և եթե նման ոտնձգությունները ժամանակին կասեցվեին, ապա մենք նույնիսկ արժանդրումից չենք լսի կանանց նկատմամբ նման ստորացուցիչ և արհամարական վերաբերմունք։ Եվ այսօր գիտեք ինչի մասին է խոսքը, պատկերացրեք, որ ոստիկանությունը ընդհանրապես, մենք ոստիկանության ներկայացրել ենք, ցավոք չեմ կարող ամբողջովին ներկայացնել, մեկ օգտատեր Հրաչյա Ղազարյան, ինչպիսի սեռական բնույթի ամենաանպարկեշտ բառերն է, որը վերաբերում է տարբեր սեքսուալ գործողություններին, որը կարող են կատարել իրավապաշտպանի ընդհանրապես կնոջ է, և սա ոստիկանությունը գտել էր իրավաչափ, որից հետո մենք դատախազություն բողոք ենք ներկայացրել, դե բոլորս էլ գիտեն դատախազության բացակայության մասին, ինչպես նաև ոստիկանության, որը փաստվում է ամեն օր,
Եվ ինձ համար շատ, գիտեք, երևի ցավալի էր, որ դատախազը կին լինելով Լ. Մարկոսյան, որի կերպարին բավականին ծանոթ են դեռ Արաբկիրի քնչական ու վերջինիս քնիչ աշխատելու ժամանակներից, ինչպիսի անձեռնասություն, անգրագիտություն և ինչի չէ փաստերի կոծկումները վերջինս իրականացրել, և կին դատախազը կարդալով նման կեղտոտ սեռական բնույթի հարյուրատներ գտնում է, որ իրավաչապես միգուցե Լ. Մարկոսյանի ընտանիքում իրար հետ այդպես են հարաբերվում, միգուցե Լ. Մարկոսյանի մոր նկատմամբ շատ ընդունելի է նման վերաբերմունքը, նույն ձևի ինչպես ոստիկանության հետաքննիչի ընտանիքի նկատմամբ, բայց սա մեր հասարակությունում նման մարդիկ տեղ չունեն, և այստեղ մի ուրիշ վտանգ եմ ես տեսնում, սա քրեատին է իսկ բնույթով և էությամբ, որտև նման հաղորդագրությունները, նման ստատուսները կարդալուց հետո, ինչի չէ, թե մարդես նոր ինքը օրենքով պաշտպանված չի, բոլորս ունենք եղբայրներ, ամուսիններ, տղաներ, չգիտեմ, ընդհանրապես ընկերներ, և ինչի չէ, մենք ևս, այսինքն մենք պետք է ինքներս ինքնադատաստանի անցնենք, և սա կարող ասենի մեկ այլ քրեական հանցագործություն, ինձ համար սա բացարձակ անընդունելի, անհասկանալի է, և երևի թե դատական համակարգին որևէ մենք, որ պետք է դատավորներից ոմանք ողջամտություն ցուցաբերեն և հասկանան, որ սա կարող է նախադեպային լինել, այսինքն Facebook-յան տարածքը եւս սա հասարակություն է, սոցիում է, եւ Facebook-յան տարածքում հայհոյանքներ տեղադրելը սեռական բնույթի, սա ըստ էության խուլիգանություն է, երևի թե հիմա մեր նպատակը նրանն է, որ մենք պետք է հասնենք նախադեպային դառնավորումը, որպիսի այն մարդիկ, ովքեր իրանց լեզվին ազատություն են տալիս, տարատեսակ նկարտումների ձեռնելու, այս դեպքում բնականաբար սա Քոչարյանը մեջ շրջապատն է, և սա ես ուղղակի չեմ ասում, որտեղ այս նույն մարդկանց մենք հանդիպում ենք Քոչարյանի նիստերին, որպես այդ ռուպրը ձեռքները խմբակի անդամներ, Հրաչ Ղազարյան, Կորյուն Գրիգորյան, և գիտեք ոստիկանության անձեռնահասությունը, կոծկելու մոլուցքը և տգիտությունը երևում է այնտեղ, երբ իրանք ասում են, այս քաղաքացին հնարավոր չեղավ գտնել, երբ որ այդ քաղաքացին Քոչարյանի բոլոր նիստերին ներկա է լինում, Քոչարյանի բոլոր նիստերին ռուպրը ձեռքը, ինքը էլ ավելի կեղտոտ հայտարարություններ անում, և նման դեպքերն է, որոնք չեն պատժվում և բերում են, արդեն տեսնում եք Սեյդա Սաֆարյանի ընտանիքի անդամների վրա են հարցակվում, և ոչ մենակ ես ընտանիքի անդամների վրա հարցակվել, այսինքն սա ամենաթողությունն է, որը անարխիայի է բերում, պատկերացեք, որ նույն ես խմբակը և ես խմբակի անդամներ ամիսներ շարունակ իմ գույքն են վնասել, իմ մեքենայի ագերն են վնասել, իմ մեքենան են վնասել, հայհոյում են, զրպարտող տեղեկություններ են տարածում, շատ լավ հասկանալով, որ ասենք մարդ իրավապաշտպան լինելով ունեմ հարցազրույցներ, որոնք ամեն մի հարցազրույցը միլիոնից ավել դիտումներ ունեցել, այսինքն այդ նույն մարդիկ մեկ էլ կարծում են, որ իրավապաշտպանի ենթադրենք տղան հետախուզման մեջ է, նման հայտարարությունները սրանք ուղղակի զրպարտություն չեն, սրանք միտված են իրավապաշտպանի վրա ճնշում գործադրելու, որպեսզի մենք չկարողանանք Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Հարավ Կովկասյան երկաթուղիներով և այլ գործերով զբաղվել, որոնցով որ ես զբաղված եմ եղել տարիներ շարունակ, Հարավ Կովկասյան երկաթուղիներով երբ որ բարձրաձայնեցի, ես իմ տանդրանը գտա ռելս էր դրած, իդեպ ես ապրում եմ մի շենքում, որը պահպանվող է և տեսա նկարանում է, այս պարագայում ինձ համար անհասկանալի է ոստիկանություն կոչված ստրուկտուրան ինչով զբաղվում, երբ վնասեցին իմ ավտոմեքենան նույն կամերաների տակ, պարզվեց, որ Արաբկիրի ոստիկանապետ Ոմն Վաձյան ինքը ընդհանրապես կոծկեց դա, և չգիտեմ կուլ տվեց, թե այդ վիդյոները որպես հոմ վիդյո իրանք ընտանիքով են նստել նայել, և երևի թե կարդում են նման կեղտոտ գրառումները, գիտեք նման հիվանդություններ են կան, երբ որ մարդկանց մոտ սուբլիմացվում է իրանց անկարողությունը սեքսուալ կյանքում, և նման գրառումներ կարդալով իրանք հաճույք են ստանում, սա ես վերաժում եմ և Արաբկիրի ոստիկանապետին, և դատախազ Լիաննա Մարկոսյանին, այսինքն սա ինձ համար անհասկանալի է, ոնց կարող է մի ամբողջ պետական համակարգ, որին մենք հարկեր ենք մուծում, որպեսզի զերծ մնանք նման խուլիգանական արարքներից, լինի այս խուլիգաների ջատագովը, և սրանց ջատագովը լինելն էր, որ էլ եմ ասում, բերես թե Սեյդա Սաֆարյանի ընտանիքի հետ դեպքերին, թե հունվար ամսին նորից իմ գույքը շարունակաբար վնասելու իրանց նկարտումներին, և ընդհանրապես դուրս է գալիս, որ մենք որևէ մեկս պաշտպանված չենք, սա ինձ համար անընդունելի է, ինչ վերաբերում է այսօր դատարանում
տեղի ունեցածին եւ ես էլ ասեմ հետամուտ եմ լինելու եւ բնականաբար այս մարդիկ կրելու են իրենց պատիժը սա այո խուլիգանություն է մի քիչ պետք է լինել կրեատիվ եւ առաջադեմ եւ հասկանալ որ խուլիգանություն է այսօր փողոցից տեղափոխվել է մեկ այլ հարթակ եւ սրա ապացույցներ հենց այս պանդեմիան որ եղավ եւ մենք տեսնում ենք թե ուսուցումն է լինում օնլայն թե դատական նիստեր են անցկացվում օնլայն այսինքն օնլայն հարթակը նույն հասարակական տարածքն է եւ ես չեմ կարողանում Սրա համար պետք է պաշտոնատար անձիկ անպայման պատասխանատվություն կրեն, թե ինչի են իրենք պաշտպանում Քոչարյանը մեր շրջապատին եւ ինչի իրենք չեն տեսնում իրավապաշտպանի եւ կնոջ նկատմամբ նման ոտնձգությունները։ Էլի եմ ասում, եթե իրենց ընտանիքներում սա իրենց կյանքի նորմն է, բարի լույս եւ բարի գիշերի տեղ իրենք իրենց մայրերին հայհոյում են եւ սիրում են դա լսել եւ որոշ տղամարդիկ այդ հայհոյանքները կարդալով հաճույք են ստանում եւ իրացնում են իրենց պոտենցիալը, ապա ինձ համար սա անընդունելի է եւ որպես քաղաքացի, որպես կին եւ որպես իրավապաշտպան։ Ինչ վերաբերում է այսօրվա դատական նիստին, ապա անկախ այն փաստից, որ ընդամենը րոպեներ առաջ տեղեկացանք, որ դատավոր Տաթևիկ Գրիգորյանը բողոքը բավարարել է, բայց սա ինձ համար ընդհանրապես որևէ հանգամանք չի եւ սա լավություն չի, սա ընդամենը դատավորը կատարել է իր պարտականությունը։ Ապա ասեմ, որ ինձ համար անհասկանալի եւ անընդունելի է, եւ Տաթևիկ Գրիգորյան անուն ազգանունով դատավորը դատական նիստից հեռացում է հակակոռուպցիոն բլոգի թղթակցին, ասելով, որ գրանցման փաստաթղթեր են հարկավոր, տեսնելու նույնիսկ վկայականը դրանով չի բավարարվում։ Հիմա ես իրազեկ եմ, որ ինձ համար անընդունելի է, որ դատավորները տեղյակ չեն ԶԼՆՄ-ների մասին օրենքից, որ լրատվամիջոցները պարտադիր չեն գրանցման համար։ Եվ թղթակիցը ներկա էր, որպեսզի տեսաձայնագրվեր, որտեղ ես հասկանում եմ այսօրվա դատական նիստի հանրային կարևորությունը եւ կուզենայի, որ մեր հանրությունը տեսներ եւ հասկանար, որ այո, մենք պետքա պայքարենք մեր իրավունքների համար եւ այս խուլիգաններին, այս Հրաչ Ղազարյան, Կոյուն, չգիտեմ, նույնիսկ ազգանը չեմ իսում, չգիտեմ ինչիան, դրանց հետ նաեւ շիկա էր տարբեր տեսակի անծնունդ եւ անհասկանալի կենսագրության տեր անձանց, որպիսի նման բան չլինի։ Այո, կա խոսքի ազատություն, բայց խոսքի ազատությունը չի կարելի սանձարձակության հետ նույն հարթակի վրա դնել։ Խոսքի ազատություն չի նշանակում անարխը, չի նշանակում հայել, չի նշանակում սեռական բնույթի հայոյանքներ եւ ամենակարևորը սպառնալիքներ, որոնք հետագայում իրագործվում են։ Բա սա սաբոտաժ չի, ի՞նչ է։ Սա ինձ համար անընդունելի է եւ հիմա ես չեմ կարողանում հասկանալ, թե Տաթևիկ Գրիգորյանը ինչի թղթակցին դուրս անեց դատարանի դահլիճից, այսինքն ստիպեց, որպեսզի դուրս գա, եւ կարգադրիչը մոտենալով ոչ միայն ասում է՝ դուք ձեր կամերան անջատեք, որը եւս օրը թափանցիկ դատաքննություն է գնում, բաց դատական պրոցես է գնում, եւ հակառակ կողմ նույնիսկ չկա, որը ասել, որ գիտեք ինչ, ես չեմ ուզում, որ ես նկարվեմ եւ այլն եւ այլն։ Տաթևիկ Գրիգորյանը բավականին հաճելի տեսք ուներ, չեմ կարծում, որ ինքը դրանից էր նեղվում, որպեսզի իր արտաքինը երևա հանրային տիրույթում։ Շատ հետաքրքիր էր, որ վերջինս թղթակցին ընդամենը ասեց, որ չի կարելի նկարել եւ պետքա կամերան դուրս բերել դատարանի դալիճից։ Հիմա հարց եմ տալիս եւ բարձրագույն դատական խորհրդին, դատական դեպարտամենտին, կամերան դուրս բերել եւ ուր դնել, փողոց նետել, գցել ինչ որ միտեղ կամերա, որտեղ կա բավականին այլ տեղեկատվություն, կամ ընդհանրապես դա ինչ որ մեկի գույքն է, որ վաղը կորեր, ումից պետքա դա վերցնեն, եւ դրա այդ մասին փաստացի թղթակցին դուրս են հրավիրում դատարանի դալիճից։ Սա եւս ես գրանցում եմ եւ արձանագրում եմ օրենքի կոպիտ խախտում եւ խնդրում եմ, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը, դատական դեպարտամենտը եւ ընդհանրապես մնացած մյուս դատավորները, որոնք դեմ են նկարահանվելուն, որոնք դեմ են, որպեսզի տեսաձայնագրվի, նստեն եւ օրենքը ուսումնասիրեն։ Եվ ինձ համար անհասկանալի էր Տաթևիկ Գրիգորյանի հայտարարությունը, որ կարող է ձայնագրի։ Հարգելիներս, մենք բոլորս ոչ տհաս ենք, ոչ տգետ, դատականիստ է, այսպես թե այնպես ձայնագրվում է։ Այսինքն նման դեկլարատիվ հայտարարություն անելը սա մարդու գիտելիքները դատավորի իջեցնում է շատ պոպուլիստական մակարդակի։ Եվ ես նորից կոչ եմ անում եւ բոլորին ցանկանում եմ իրազեկել, որ մենք այո փորձելու ենք, մենք լինելու ենք միգուցե եւ պիոներները այս հարթակում եւս, որտեղ մենք բավականին գործեր ունենք եւ առաջինն ենք եղել եւ լինելու ենք առաջիններից մեկը, որպիսի ապելության խոսքը
Մարդու անձը նշավակող տեղեկություններ տարածելը, սեռական բնույթի հայհոյանքները հավասարացվում խուլիգանության և այս անձնավորությունները պատասխան տան խուլիգանության համար։ Միևնույն ժամանակ պետք է պատասխանատվություն կրեն գոյություն չունեցող որպես կառույց, դատախազության դատախազ Լ. Լիանա Մարկոսյանը և իրենց տան հայհոյախառը մշակույթը վերջինս չի կարող լեգիտիմացնել, ասել, որ եթե իրենց տանը սա նորմալ է, ուրեմն ընդհանրապես հասարակ ական համար սեռական բնույթի հայանքը նորմալ է։ Դրա հետ միասին պետք է պատասխան տա գոյություն չունեցող ոստիկանական համակարգը, որպեսզի մենք հասկանանք, թե հետաքննիչը նույնիսկ առանց բացատրություն վերցնելու ինձնից բողոք ներկայացրած, հաղորդում ներկայացրած անձից, ինչպես է վերցնում և քրեական գործը կարճում։ Պետք է պատասխան տա Արաբկիրի ոստիկանության բաժնի պետ պարոն Վազյանը, որը այն բոլոր տեսաձայնագրությունները, որոնք հանդիսացել են ապացույց, թե ինչպես են իմ գույքը ոչնչացնում, իմ գույքը փչացնում շարունակաբար, եւ այդ տեսաձայնագրությունները վերջինս չգիտեմ ինչ նշանակությամբ օգտագործել եւ ինչ արել, նաեւս պետքա պատասխան տա։ Բավական է մենք թավշենք այս ստահակներին, այո, ես հիմա ասում եմ, սա հայհոյանք չի, եւ եթե որևէ մեկը փորձի ասի, բա դու ես անպատվում, բա իրանց ադաթա մեզ բեդաթա, եթե մենք հիմա չհասնենք նպատակի, ես վերցնելու եմ այս կեղտոտ հայհոյանքները, որ ուղղակի անհարմար են գում բարձրաձայնել, եւ մենք ֆլեշ մոբեր ենք անելու դատախազության դիմաց, դատարանների դիմաց, ոստիկանության դիմաց եւ ամեն դուրս եկող դատավորին փորձելու ենք բարձրախոսով այս նույն հայհոյանքը տալ, ամեն հետաքննիչին տալ, տեսնեմ իրանց դուրը կգա, տեսնեմ իրանց դուրը կգա, եթե որ իրանց կանանց աղջիկներին եւ մայրերին նման հայհոյանքներ լինի։ Բավական է, ժողովուրդ, մենք չենք կարող այս թավշյա պայմաններում թավշենք սաբոտաժ անող պաշտոնատար անձանց և հարկեր վճարել, որպիսի ինչ-որ մարդիկ բացարձակ անգործության, անձեռնհասության, տգիտության և կոռուպցիայի պայմաններում շարունակեն պաշտոնավարել։ Միգուցե շատ էմոցիոնալ ստացվեց ելույթս, ուղղակի ես շատ իրականում նեղված և ազդված եմ, որովհետև նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ նման կեղտոտ հայհոյանքներ չեն հնչեցվում Facebook-ում։ Հիմա սոցիալական ցանցը դարել է մի դաշտ, որ ով ում հետ անձնական հարց ունի լուծելու, սակայն չունի այդքան դուխ, որ ինքը ելույթ ունենա, ինքը կանգնի դիմաց ասի, ինքը գա դատարան ասի, այո, ես գիտեմ, որ այս մարդը այսպես բաներով է զբաղվում, ես էլ եմ ասում, չեմ կարող նույնիսկ այս ամեն ինչը բարձրաձայնել, այն կարգի նողկալի է։ Եվ այս բոլոր մարդիկ պետք է պատժվեն։ Մենք հեղափոխություն արել ենք, որպեսզի ունենանք մի հասարակարգ, որտեղ բոլորս պետք է պաշտպանված լինենք օրենքով, որտեղ ինքնադատաստանը պետք է վերանա։ Ես հիմա նորից եմ ասում, եթե իրավական համակարգը այս ամենի չի գնահատականը չտա, այն մարդիկ, ովքեր խուլիգանական առարկներ են կատարում համացանցում և փորձում են նվաստացնել իմ կանացի մարդկային արժանապատվությունը, միևնույն ժամանակ փորձում են ճնշում գործադրել ինձ վրա որպես իրավապաշտպան, որպիսի ես չզբաղվեմ այն գործերով, որ վտանգ է ներկայացնում իրանց և իրանց մեղսակիցների համար, ես ստիպված եմ լինելու դիմել ինքնադատարանի, ինքնադատաստանի և բոլոր հնարավոր միջոցների։ Գիտեք ինչ, ինձ էլ է մայր բերել և չի բերել նրա համար, որ ամեն մի ստահակ կարողանա սեռական բնույթի հայհոյանք տալ։ Սա ինձ համար անընդունելի է։ Շնորհակալություն եմ հայտնում և կարծում եմ, որ բոլորդ էլ կհասկանաք և կմիանաք, որտև մեզ համար սա անընդունելի գործելաոճ և գործելակերպ է։ Ես կարծում եմ, որ մենք պետք է բոլորս գործենք միայն օրենքի և օրինականության դաշտում, որի համար էլ արել ենք հեղափոխություն։